Թուրքիայի տնտեսության գահավիժումը, Լիրան դարձավ աշխարհում ամենաշատ արժեզրկված դրամական միավորը։ Slim.am-ը գրում է. Վերջին ամիսների ընթացքում թուրքական ազգային արժույթը Լիրան շարունակում է օրեցօր արժեզրկման ռեկորդներ գրանցել ամերիկյան դոլարի, եվրոյի և ֆունտ ստերլինգի նկատմամբ, հաղորդում է Էրմենի հաբերը։ Նոյեմբերի 23-ին 1 դոլարի նկատմամբ լիրայի փոխարժեքը հասել է 13.42-ի։ Լիրան արժեզրկման ռեկորդ է գրանցել նաև եվրոյի ֆունտ ստերլինգի նկատմամբ։ Արտարժույթի շուկայում գործարքները կատարվում են 1 եվրո 15 լիրա փոխարժեքով։ 1 ֆունտ ստերլինգի դիմաց թուրքական լիրան արժեզրկվել է հասնելով 18-ի։ Նշենք, որ թուրքական լիրան նախորդին դարձել է աշխարհում ամենից շատ արժեզրկված դրամական միավորը։ Արժեզրկման հերթական ռեկորդները գրանցվեցին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի տնտեսության վերաբերյալ հայտարարություններից հետո։ Հիշեցնենք, երեկ Ստամբուլում և Անկարայում ուշ երեկոյան հակա էրդողանական ցույցեր էին սկսվել թուրքական լիրայի արժեզրկման և երկրում գնաճի ֆոնին։ Մասնակիցները պահանջել են Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի և նրա ղեկավարած իշխող արդարության և զարգացում կուսակցության հրաժարականը։